այդպես էլ չանդրադարձան, թե Արարատ Խանդոյանի պատուհանները ինչ հիմքով էին տեղափոխել պատուհանները կոտրված պատժախուց, եւ իսկ արտարատարության նախարարությունը ընդամենը պատասխան չստացա։ Եվ կրկին անգամ հիմա այս դեպքից հետո, ինչպես գիտեք, մարդու իրավունքների պաշտպանը նույնպես արձանագրեց, հենց 27-ի այցելությունից ուշ երեկոյան մարդու իրավունքների պաշտպանը հայտարարություն տարածեց, որ Արարատ Խանդոյանի պահման պայմանները ոչ բավարար են եւ պատուհանները կոտրված է եւ նրա առողջական վիճակը այս պահին էլ վատ է, հիմա լավ չի, հիմա բուժման կուրսի մեջ է եւ ես Նուբաշենկի հակատարողական հիմնարկի պետից պարզաբանում եմ պահանջը, հենց նույն այդ օրը 27-ին եւ Արարատ Խանդոյանին ուշ երեկոյան 27-ի տեղափոխել են արդեն իսկ իր նախկին խուց։ Պարզապես քրեակատարողական հիմնարկը պատվեր է կատարում ինչ-որ մեկի, որ Արարատ Խանդոյանին նման վերաբերմունքի արժանացնեն քաջատեղյակներով, որ նրա առողջական վիճակը վատը, այդ իսկ պատճառով ամենացավալին այն է, որ մեր իրավապահ մարմինները և տադախազությունը չգիտես ինչու լռում են, որովհետև այստեղ կոնկրետ տեղի ունենում խոշտանգում և անմարդկային վերաբերմունք, որը քրեական օրենսգրքով պատժելի արարք է, իսկ մամուլի հաղորդման հիման վրա է պետք է առնվազն նյութեր նախապատրաստեին, թե արդյոք ով է թերացել այս պարագայում, սակայն թե տադախազությունը, ինչպես գիտեք, հենց այդ նույն օրը, երբ որ Արարատ Խանդոյանը Նուբաշեն քրեակատարողական հիմնարկից հայտարարություն տարածեց, քրեակատարողական վարչությունը News AM-ի լրատվական կայքին հայտարարեց, որ դա չի համապատասխանում իրականությանը եւ Արարատ Խանդոյանի հայտարարությունը կարելի ասել սուտ է։ Պաշտպանական կոմը ոչ միայն Նիկոլ Փաշինյանին պետք է հրավիրի տան, այլ մի շարք անձանց, իհարկե, քանի պաշտպանական տակտիկայից ելնելով անուններ չեմ նշում, իհարկե, մենք պետք է միջնորդենք և ներբերենք այն անձանց, ովքեր որ այդտեղ են եղել, Արարատ Խանդոյանի հետ են եղել ու նրանց ուսմունքներով հեշկվելու է, որ Արարատ Խանդոյանը ինչ-որ մեկին հարվածել է կամ ինչ-որ մեկի նկատմամբ բռնություն է կիրառել։ Թե հավաքի մասնակից, թե հանրությանը հայտնի մարդիկ։ Միայն մեր պատգամավոր, հա՞, այո, այո, կայն որ նա ականատես է եղել և տեսել է, թե Արարատ Խանդոյանը ինչ վարկագիծ է դրսևորել այդ հավաքի ընթացքում։